որտեղ ենք մենք առաջացել եւ ինչպես ինչ է իրենից ներգրավում տեզերքը եւ մեր շրջապատող աշխարհը ու երևույթները սրանք հարցեր են որ հազարավոր տարիներ զբաղեցրել են մարդու միտքը եւ մինչեւ որս դերևս համոզից պատասխան չեն գտել մարդ ապրելով հազարամյակներ այս մոլորակի վրա փորձել է ճանաչել տեզերական այդ երևույթները Եվ վերածել է պաշտամունքի, որոնք դարձել են ծեսեր և արարողություններ։ Այդ ծեսերն ու արարողությունները հետագայում ձևակերպել են հեքիաթների, առասպելների, լեգենդների մեջ, որոնք անաղարտ ձևով հասել են մինչև մեր օրերը։ Այ քեզ բան։ Դուք սիրո՞ւմ եք օծերին։ Իսկ ինչու ոչ։ Չգիտեմ, ես մի տեսակ վախենում եմ նրանցից։ Վախենալու հարկ չկա։ Իսկ դու գիտես, որ մեր հնագույն նախինները օձին համարում են այն կենդանին, որը ստեղծել է աշխարհը։ Օձը, այդ ինչպես։ Հիմա կբացատրեմ։ Նախ ասեմ, որ օձը հանդես է գալիս հնագույն առասպելներում, լեգենդներում խորհրդանշական իմաստով։ Բոլոր ժողովուրդների Առասպելներում օձը հանդես է գալիս անձրևի, ջրի, խորհրդանիշ։ Երբեմն էլ զարգասավորության, բերկատվության խորհրդանիշ։ Մի կողմից նաև օջախի կրակի մարդկային արական սկզբի հատկությամբ։ Ջուրը նախամարդու իկնածին ոգու նարայի մարմինն է։ Որի մեջ առաջանում է բջիջը, առաջանում է ձուն, որը կապվում է նաև օձի հետ։ Հնագույն առասպելներում ասացինք, որ օձը հանդես էր գալիս որպես երկինք երկիր միացնողն ու բաժանողը։ Բոլիվիական մի առասպելում ասվում է, որ մի անգամ երկինքը ընկել էր երկրի վրա։ Եվ որպեսի Այդ բանը տեղի չունենար, օձը իր մարմինով գալալվում է երկուսի արանքում և բաժանում է միմյանցից։ Հնդկական մի ուրիշ առասպելում ասվում է, որ Բուդդան իբրև պարգև օձին խնդրում է, որ իր մարմինով գալալվել այս երկուսի արանքում, երկնքի ու երկրի, որպեսզի իրար չկպնեն, և մինչև օրս պահում է երկինքը և երկուրը իրարից բաժանված։ Նմանատիպ առասպել կա նաև ազտեկների մոտ։ Ազտեկները դրանք հնագույն ժողովուրդներ են, որոնք ապրում էին Մեքսիկայի տարածքի վրա կամ ամերիկյան հիմիկվա ժամանակի տարածքի վրա, որոնք յուրօրինակ մշակույթ են ստեղծել և նրանցից մեզ են հասել քարեղեն հուշարձաններ։ Ես ինչ-որ բաներ լսել եմ նրանց մասին։ Ազտեկները Իրենց հնագույն առասպելներից մեկում պատմում են, որ իրենց աստվածները վերածվել են երկու հսկա օձերի։ Այդ հսկա օձերը պայքարի մեջ են մտնում երկրային հրեշի հետ, և այդ հրեշին բաժանում են երկու մասի։ Այդ բաժանումից ստեղծում են երկինքը և երկիրը։ Այդ առասպելները խոսում են այն մասին, որ Տարբեր ժողովուրդներ աշխարհի ստեղծման տարբեր ընկալումներ ունեն։ Նա Եգիպտոսում Փարավոնը իր գլխին կրում էր թագի վրա, կրում էր օձի պատկերներ, որոնք խորհրդանշում էին այն իմաստությունը, որը ուներ օձը և փոխանցվել էր Փարավոնին, և նա համարվում էր երկնքի և երկրի իշխողը։ Հնագույն մի լեգենդում ասում են, որ աշխարհում ոչինչ գոյություն չուներ բացի օձից։ Եվ այդ օձը քաոտիկ ջրերի մեջ ծնում է այս ձուն, որի շուրջը փաթաթվելով նստում է երկար ժամանակ, ապա վերածվում է աղավնու և թսկան հավի նման նստում է ձվի վրա այնքան ժամանակ, մինչև ձուն բաժանվում է երկու մասի։ Որի
որից դուրս են գալիս աշխարհի արարվածքները եւ բոլոր բաները։ Ինչու են նախամարտիկ ընտրել օցին, հմ, միթե չկար ավելի գեղեցիկ ու հետաքրքիր կենդանի։ Հետաքրքիր հարց ես տալիս, Արգուս, ինքդ մտածիր, ինչը կարող էր նախամարտու համար հանդես գալ որպես անհասկանալի եւ անճանաչելի մի երևույթ, որը կարող էր կապել օծի հետ։ Դե, երևի արևի, լուսնի եւ աստղերի վրա, որոնք նրա համար անհասանելի էին։ Դու իրավացի ես։ Մարդը տեսնելով երկինքը, երկնքում արևի, լուսնի ձևերը, որոնք կլոր են, նմանեցրեց օծի հետ։ Հետևաբար նա դարձավ այդ խորհրդանիշը։ Սակայն միշտ չէ, որ օծը հանդես է գալիս երկինքի երկրի միավորման խորհրդանիշ։ Երբեմն նա հանդես է գալիս նաև այդ երկինքը և երկիրը միացնող խորհուրդով։ Այսինքն երկինքը և երկիրը միացնող խորհրդանիշը հանդես է գալիս այս տեսքով, երկու երանգուններ են, որոնք սուր ծայրերով միանում են իրար։ Մեջտեղում հանդես եկավ օծը, ինչպես Հնդկաստանում, այնպես էլ Աստվածաշնչում պատկերվում էր այս տեսքով, որտեղ օծը դառնում էր այդ երկուսի միասնությունը, ցույց տվող կենդանին։ Նա ոչ միայն երկինքը երկիրը միացրեց, նաև միացրեց Ադամին ու Եվային, որպեսզի աշխարհը շարունակեր արարվել, գոյատևել։ Նա հանդես է գալիս նաև որպես իմաստություն տվողի խորհրդանիշը։ Պատմասների շատ առասպելներում օծը հանդես է գալիս իմաստուն կենթանու կերպարով։ Սակայն Աստվածաշնչում Ադամի եւ Եվայի պատմության մեջ օծի պատճառով նրանց քշում են դրախտից։ Ինչու՞։ Օծը հանդես էր գալիս իմաստություն տվողը Ադամին ու Եվային, որոնք այդ ծառի պտղից կերան, որը ցույց էր տալիս իմաստությունը, չար ու բարին իմաստությունը։ Դրա համար պատական չի, որ բոլոր առասպելներում եւ հեքիաթներում օծը հանդես է գալիս որպես գլխավոր հերոս եւ պատկերվում է ժայռապատկերներում, պատկերվում է գորգերի վրա զարդերի ձևով եւ դառնում է որպես մեզ հասանելիք խորհրդանիշ։ Դեռևս գոյություն չուներ ոչ երկինք, ոչ երկիր։ Դեռևս չկար հող եւ չկար օծ այդ վայրում։ Ես արարեցի այն նույնից, անեությունից։ Չգտա ես մի տեղ, որտեղ կարողանայի դնել իմ ոտքը,